Նայեք, գերեզմանոցում լուսնի լույսի մեջ սոսկալի ուրվականի պես մի պատկեր է նստած։ Կապիկ է ասես, ակաճ դրեք, նրա ոռնոցն է, սուր լցվում կյանքի քաղցր բույրի մեջ։ Այժմ վերցրեք գինին, ժամն է, ընկերներ, ձեր բաժակները պարպեք ցմրուր, խավար է կյանքը, մահն է ներս մտնում։ ...1908 թվականներ. Ավստրիացի մեծագույն սիմֆոնիստ Գուստավ Մալերը ընտրում էր բանաստեղծություններ իր նոր, մոնումենտալ, հորետեսական հայացքների կատարյալ մարմնավորում դարձած ստեղծագործության համար, աշխատում անընդհատ մեծացող երաժշտական կառուցվածքի վրա։ Ի վերջո ծնվեց 6 մասանի սիմֆոնիա, որը սակայն Մալերը որոշեց չհամարակալել։ Կոմպոզիտորը չէր ուզում, որ երգը երկրի մասին դառնա նրա 9-րդ սիմֆոնիան։ Կոմպոզիտորը որոշեց խուսափել Բեթովենի և Բրուքների ճակատագրից։ Ութերորդ և իններորդ դարի պոետներ Լիբոյի, Չենշենի, Վանվեի բանաստեղծությունների հիման վրա ստեղծված «Երգ երկրի մասին» սիմֆոնիա-կանտատը, որի բանաստեղծական տեքստերը գերմաներենից թարգմանել է Հակոբ Մովսեսը, մարտի 21-ին կատարեցին Հայաստանի պետական ֆիլհարմոնիկ նվագախումբը, մեցո-սոպրանո Զանդրա Մկմաստերը, տենոր Լիպարիտ Ավետիսյանը։ Меня переполняют потрясающие чувства, это потрясающая музыка. Ես լի եմ զգացմունքներով, ցնցող երաժշտություն է, հրաշալի երեկո։ Շատ ուրախ եմ, որ մաեստրո Թոփչյանը վստահեց ինձ պրեմիերան Հայաստանում։ Доверил мне премьеру в Армении. Լիպարիտն իր կատարումը նվիրեց սիրելի ուսուցչին, Երևանի պետական կոնսերվատորիայի մեներքեցողության ամբիոնի պրոֆեսոր Ռաֆայել Հակոբյանցին։ Իմ սիրելի 321-րդ լսարանում նա ինձ տվել է ամեն ինչ՝ իտալական, գերմանական, կլասիցիզմի, ռոմանտիզմի, երաժշտության և ինչու՞ չէ նաև կյանքի դասեր։ Լիպարիտն առաջին անգամ էր մասնակցում վոկալ սիմֆոնիկ գործի կատարմանը։ Ասում է, որ շատ պատասխանատու ելույթ էր իր համար, որպես օպերային երգիչ սովորաբար երգում է բելկանտո ոճով, հաճախ իտալական ռոմանտիկ երաժշտություն։ Նրա երգացանկում են Նորմայից Պոլիոնի, Ռիգոլետոյից Դքսի, Տրավիատայից Ալֆրեդի, ինչպես նաև Կարմենից Խոզեի, Եվգենի Օնեգինից Լենսկու դերերքերը։ Всё время хочется какой-то лирики добавить итальянской. Անընդհատ ցանկություն է առաջանում իտալական քնարականություն ավելացնել, սակայն պետք է զսպել քեզ եւ գերմանական երաժշտության ոճով երգել։ Դա դժվարություններից մեկն էր, որը կարծում եմ հաղթահարեցինք։ Հուսով եմ հանդիսատեսը գնահատեց։ Մեցո-սոպրանո Սանդրա Մկմաստերը ծնվել է Հյուսիսային Իռլանդիայում։ Ներկայումս ապրում է Իսպանիայում։ Երգիչը որպես մենակատար հանդես է եկել BBC Սիմֆոնի, Բեռլինի, Բուդապեշտի Սիմֆոնիկ, Պրահայի Ֆիլհարմոնիկ, Լիոնի ազգային, Գյուլբենկյան և այլ անվանի նվագախմբերի հետ։ Նա հայտնի է Գուստավ Մալերի երաժշտության իր կատարումներով։ 2012 թվականին Իսպանիայի ազգային նվագախմբի հետ որպես առաջին մեցո-սոպրանո մասնակցել է Մալերի 8-րդ սիմֆոնիայի կատարմանը, որի տեսասկավառակը թողարկել է Deutsche Grammophon ձայնագրման ստուդիան։ Մոտ 1.5 ժամ տևողությամբ 6 մասանի շարքը մարտի 21-ին հանդիսատեսին պատմեց գերեզմանաքարին գիշերով ոռնացող կապկի մասին, որը կանխազգում է երկրի մոտալուտ կործանումը, մարտու հոգնած սրտի ցավի, չինական ճենապակուց պատրաստված խաղալիքի, սրընթաց դիարշավի, թռչնակին ուղված հարբեցողի հուսահատ մենախոսության և ֆինալում մենության ու անխուսափելի մահվան մասին։ Երկ երկրի մասին սիմֆոնիա-կանտատից հետո Մալերն այնուամենայնիվ գրեց իր 9-րդ սիմֆոնիան, որն էլ դարձավ կոմպոզիտորի վերջին ավարտում ստեղծագործությունը։ Անահիտ Մարգարյան, Վարդգես Մանուկյան, ձայնագիր։